Կանանց միամսյակը ևս մեկ առիթ է արժևորելու գեղեցիկ սեռի ներկայացուցիչների դերը նախընտրած մասնագիտության զարգացման գործում։ Կապանի համայնքապետարանի ենթակայության հաստատությունների կին աշխատակիցները նույնպես անմասն չմնացին ավանդույթ դարձած հաճելի պարգևատրումներից։ Ամբողջ տարվա ընթացքում 365 օր անընդհատ մենք ձեզ սիրում ենք և գնահատում ենք։ Նվիրումի, աշխատասիրության և մասնագիտական ներդրման համար տրված բարձր գնահատականը դարձավ այս նախաձեռնության հիմնական ուղերձը։ Կապան համայնքի մի շարք հաստատությունների կանանց շնորհվել է շնորհակալագրեր և պատվոգրեր, նրանց մասնագիտական բարձր պատասխանության և կատարած աշխատանքի համար և ընտրվել են հիմնականում երկարամյա և իրենց մասնագիտական աշխատանքում մեծ ներդրում ունեցած այն աշխատակիցները, որոնք այսօր պարգևատրվեցին։ Կանանց միջազգային օրվա կապակցությամբ մաղթում եմ կանանց ամուր առողջություն, երջանկություն և վառ հիշողություններով լի օրեր։ Պարգևատրված կանայք սեր ու հարգանք են վայելում ոչ միայն գործընկերների, այլև հասարակության շրջանում, այս կերպ արժանանալով ղեկավարության և համայնքի բնակիչների երախտագիտությանը։ Մասնագետները նշում են՝ գնահատված լինելը, ինչ խոսք, ավելի է պարտավորեցնում։ Նախ ուզում եմ շնորհավորել կանանց միամսյակի կապակցությամբ։ Ցանկանում եմ կովկասցու առողջություն և ամենակարևորը՝ լինեն այսպես ժրաջան, ինչպես մեղուն է։ Ավետից օգտեմ, շնորհավորեմ բոլոր կանանց, կանանց միջազգային օրվա առթիվ, ցանկանամ կանացի երջանկություն և ամենայն բարիք։ Բոլորին կցանկանամ շնորհավորել մարտի 8-ի կապակցությամբ, թող բոլոր լինեն առողջ, երջանիկ, ուրախ, բախտավոր։ Միջոցառումը ևս մեկ անգամ ընդգծեց կնոջ կարևոր դերն ու ակտիվ մասնակցությունը համայնքի կյանքի զարգացման գործում, արժևորելով նրանց ներդրումը, պատասխանատվությունն ու հետևողական աշխատանքը։ Անի Գրիգորյան, Տիգրան Թումանյան, Սյունիք, լուրեր։